Սյունե հարապետական կուսակցության ցուցակը Սերժ Սարգսյանի շնորհակալություն, որ այդ կարգի մարդիկ էր ցուցակում ընդգրկել, որ ժողովուրդը վերջնականապես հասկանա ու թքի այդ ցուցակի վրա, այդ կազմի վրա ու ասի ոչ մի ձայն հանցավոր ռեժիմին, ոչ մի ձայն հանցավոր ռեժիմի ժողովուրդ չի կարելի, սա նամուսի հարց է, սա պատվի հարց է, սա թասիբի հարց է, իսկ մենք ունենք հրաշալի մարդիկ, 25 տարվա մաքուր քաղաքական կենսագրություն ունեցող մարդիկ։ Եվ ահա ես ներկայացնում եմ մեր թեկնածուներից ավակագույնին, Շալիկո Զորյանին, Աշոտքի թեկնածուին մեր։ Դիմավորեք և քվեարկեք։ Տեսնելու խնդիր չէ, որ լուծում ենք։ Մենք ուզում ենք պարլամենտը լինի սրբագույն հիմնարկ, տեղ, որտեղ ազգի մտահորականներն են հավաքված, որտեղ ազգի ինտելեկտուալ, տնտեսական, գաղափարական, կյանք տեսած, փորձված, վստահելի մարդիկ են հավաքված։ Այսօր ցավոք սրտի պարլամենտում 80 հոգի միլիոնատեր է, այս մարդիկ գնացել են իրենց միլիոնները դիզելու, սա խայտառակություն է մեր ազգի համար, 70 հոգի ժողովուրդ այնտեղ նստած են, որոնք երբեք չեն խոսել ոչ մի բառ, նրանք խոսել չգիտեն, այդ մարդիկ գրել չգիտեն, այդ մարդիկ կրթություն չեն ստացել, այդ մարդիկ պարլամենտական են աշխատում խաշի ու քաբաբի արանքում, այդ մարդիկ պարլամենտական են աշխատում շաքար ու ձեր բերելու արանքում, այդ մարդիկ եկել են միլիարդներ դիզելու, ինչպես իրենց ռոբը դիզեցին 6 միլիարդը, այս ազգը գնաց տառապես, մութ ու ցուրտ տարիներ տեսա, որպեսի Ղարաբաղ ազատագրի, ու այդ աղիղճը եկավ, կերավ, չի պայթում, հիմա ես մեկնա ուտելու, ժողովուրդ, սա մեզ սազական չէ, սա մեզ հարի չէ, ժողովուրդ ջան, սա ճակատամարտ է, տեսակի ճակատամարտ, ոչ թե պատգամավորի մրցակցություն, եկեք ես տեսակի կրվի մեջ հաղթենք, ազգնիվը, բարոյականը, ուժեղը, հայրենասերը, ոչ թե փողը, անգրագետը, զորբան, ալյուրը, ձեթը կամ չգիտեմ ինչ զիբիլը, ժողովուրդ ջան, սա սովորական բառեր չեն, եւ այսօրվա համար չենք ասում, տարապել ենք, հերիքա, մեջքները դզեք, ողնաշարները դզեք և համարձակ, ազգովի, հարևանով, պատիեզդով, ընկերներով, եկեք ասեք հերիքա, եկեք սրանցից ազատվենք։ Հանապատվությունը նսեմ ասնելու եղանակով, ստիպում եք նրանց քծնել իշխանավորներին, որի ամենաթարմ օրինակը 3 օր առաջ ազատանցի ուսուցչուհին հարցնելու, քանի որ իշխանությունների կողմից միակ խոսողը նա է, ում և ինչին պետք է հավատան խաղաղ ժամանակներում մեր բանակում սպանված ու ինքնասպանված հարյուրավորների ճյուղերի ամայացումը և այդպիսով երկիրը համակենտրոնացման ճամբարի վերածելու վտանգը, ստորանալ կորցնելով երբևէ մարտավայել ապրելու վերջին հույսը, կամ աջակցել հայ ազգային կոնգրեսին մեր իշխանավորներին, նրանց ագահությանը չափ չկա, հիմա ամեն մեկը մինի գարանմորթի առած, բայց աղվեսից խորամանկություն փող առած մտել են ձեր մեջ և ոսկե ծարեր են խոստանում։ Եղբայր, մենք ապրում ենք այն իրականության մեջ, ինչը որ դուք եք ստեղծել հիմա, էլ ինչպես հավատալ և թե նստատեղերն էլ ինչ զորություն ունեն, զարմանալի է, անմիջապես որ մենք աշխարհում մեր հեղինակությամբ մենք անկախությունից հետո այս երկիրը, Հայաստան երկիրը ժողովրդավարության օազիս էր համարվում, բայց հիմա իսկական բռնատիրության ճիրաններում է գտնվում այդ երկիրը, սկսվել են նախընտրական պայքարը, ինձ հարց են տալիս, հավասար պայմաններում են ընթանում այդ պայքարը, ես պատասխանում եմ, ոնց կարող է հավասար պայմաններում ընթանա, երբ որ պատգամավորության թեկնածուն ընտրողների հետ հանդիպելու փոխարեն հանդիպում է գյուղապետերի մյուս պաշտոնատար անձանց հետ, վերջի մի ամսվա ընթացքում խորհրդակցությունը փոխարինում է մի ուրիշ խորհրդակցության, ճնշում է մի ուրիշ ճնշման, ցանկացած բնակավարի աշխատողի պարտադրում են 10 անձնավորության ցուցակ բերի, անձնագրերի պատճենները բերի, մի խոսքով երկրի ոչ ղեկավարությունը վերևից ներքև զբաղված է ընտրություններ սարքելու նպատակով, և սա աղետ է իրոք, այս աղետ է, երբ պատմությունից մենք նայում ենք մեր անցյալը, տեսնում ենք մենք ունեցել ենք ծանր պայմաններ, մենք ունեցել ենք ճակատագրական պահեր, և եզրակացրել ենք, ասում ենք, միթե ժամանակին չեն կարող կանխել այդ բոլորը, որ այսպես ճակատագրական եղավ այդ ժողովրդի նկատմամբ, մեր ժողովրդի նկատմամբ, հիմա ուղիղ նույն ճակատագրական պահը ստեղծվել է Հայաստան երկրում, մարդիկ
Pastorem padgamavor bara yeselor nori sem haytararel. Korsrele iri masta. Padgamavor nshanakume jogovrti padgame katarogh. Bayts estegh padgamavor Hayastanum verchin 10-12 tarva entatskum dartsel e kochak segmogh ir unetsvatske pashtpanogh yev jogovrtin harastaharogh. Sa irok chakadagrakan pah e. Yev petk e anpayman arants vakhi yev yerkyughi. Vetev duk zer hayrenikn ek pahpanum. Sa mer hayrenikn e vortegh menk aprel enk u piti aprenk. Sa mer hayrenikn e vori hamar menk patasxanatuy enk. Sa mer hayrenikn e vor menk paltavor enk. Ինչպես օտար թշնամիներին, այնպես էլ ներքին անձնավորություններին, իշխանություններին, որոնք հայրենիքը տանում են դեպի գործանում, բռնել նրանց հանցավոր ձեռքը. Ես կոչ եմ անում ձեզ, մի վախեցեք, իրոք հրապարակ մտնելով, քվյախուց մտնելով կատարեք ձեր գործը. Ես եմ մեր ժողովրդի փրկության ճակատագիրը, սա է մեր որդիների ապագան, սա է մեր երկրի ապագան. Եթե այստեղ պասիվություն ցուցաբերենք, այս անգամ ևս նորից այդ շանսը կորցնելու ենք եւ մարդիկ նորից են մաքսիմում խնդիրը հետեւյալն է. Հայաստանի քաղաքացիները պետք է վստահության քվեր տան Հայազգային կոնգրեսին եւ Հայազգային կոնգրեսը մեծամասնություն ստանա խորհրդանում, որպեսզի ինքնուրույն կարողանա ձևավորել կառավարություն. Հիմա իրատեսական է արդյոք այս խնդրի լուծումը։ Սրա համար ես ունեմ հետևյալ պատասխանը։ Վերջին շրջանի, վերջին շաբաթվա մեր հանդիպումները ցույց են տալիս, որ մենք ահագին մոտեցել ենք այդ խնդրին, որովհետև նոյեմբերանում, Ալավերտիում, Վանաձորում, Սպիտակում, այսօր Թալինում, Արագածավանում, Մարալիկում, Մարտիկում եւ այսօր Գյումրիում տեղի ունեցած հանդիպումը ցույց է տալիս, որ քաղաքացիական շարժման անիվը նորից սկսել է պտտվել։ Եվ եթե այդ անիվին միացավ 30 վայրկյանանոց հեղափոխության բանաձևը, ես համոզված եմ, որ Հայաստանի ժողովուրդը կարող է իսկապես Հայազգային կոնգրեսի համար խորհրդանում ապահովել մեծամասնություն։ Ես ձեզ կոչ եմ անում մտածել այս մասին։ Ինչ է անելու ուրեմն Հայազգային կոնգրեսի կառավարությունը։ Տնտեսական ոլորտում երկու բան եմ ուզում մատնանշել, երեք ավելի ճիշտ։ Առաջինը, այս ապա կոչված անհեթեթությունը, որ հերթական բեռն է մեր ժողովրդի վզին։ Ուրեմն ինչ պարզվեց 2011 թվականի արդյունքներով։ Ապան մցվել է նրա համար, որպեսզի վթարների արդյունքում առաջացած վնասները փոխհատուցվի։ Ժողովուրդը, վարորդները, ավտոմեքենատերերը վճարել են 13 միլիարդ դրամ ապավճար։ 2011 թվականի ընթացքում օգտագործվել է միայն 3 միլիարդը, 10 միլիարդը մնացել է որպես շահույթ կամ եկամուտ ապագործակալություններին։ Այսինքն այս ջրի տարած ժողովուրդը միայն 10 միլիարդ հավելյալ վճարել է այդ ինչ-որ անհետեթ բանի համար։ Հայազգային կոնգրեսի կառավարությունը առաջին հերթին Արնվազն կիսով չափ կրճատելու է այդ ապավճարների գումարները եւ վերաստելու է տեղ զնման համար նախատեսված վճարները։ Երկրորդը, խորհրդային խնայբանկերի ավանդները։ Այսօր ինչ վիճակ է խնայբանկի ավանդների հետ կապված։ Ինչ-որ միզեր գումար են տալիս շատ փոքր սոցիալական խմբերին, եւ եթե տնից տեղից հեռու բոլորս էլ անցավոր ենք, եթե մարդը 70 տարեկան այդ ավանդը մահացավ ինքը հանկարծ, այդ ավանդը այլևս կորում է։ Հայազգային կոնգրեսի կառավարությունը առաջինը անելու է հետևյալը. պետությունը բոլոր ավանդատուներին տալու է թուղթ կնքած պետական պարտատոմս, որ պետությունը ընդունում է, որ այսքան պարտք է այդ քաղաքացուն, ով խորհրդային միության խնայբանկում ավանդ ունի, 5 ռուբլին 1 դոլարի փոխարժեքով։ Եվ եթե ասում եմ, կներեք այս ընդգծման համար բոլորս էլ անցավոր ենք, եթե ավանդատուն տնից տեղից հեռու մահանա, նա այդ պարտատոմսը արժեթուղթը կարող է ժառանգել իր որդիներին, իր զավակներին որպես հարստություն։ Դա կարող են գրավադրել, դա կարող են նույնիսկ վաճառել։ Հրանտ Բագրատյանը ասում է, որ դա ինքը խորհուրդ կտա, որ ոչ մեկ չվաճառի, ինչքան էլ նեղ վիճակում լինի։ Հաջորդը, իրավական ոլորտում, տնտեսական ոլորտում ևս մի բան եմ ուզում ես ասել։ Տեսեք, այսօր ամեն ծրագիր իրականացնելու համար այս կառավարությունը գնում է ինչ որ տեղից պարտք է վերցնում։
Հրանտ Բագրատյանը նոր նոյեմբերանում շատ գեղեցիկ բան ասեց, ասեց գնում էինք Կապան Հայաստանի արտաքին պարկը 3.8 միլիարդ էր, հետո կան Կապանից արդեն դարավ 4.2 միլիարդ։ Հիմա մենք ներդրումները ինչպես է պետք ապահովել։ Գյումրիում էլ այդ վիճակը, նոյեմբերանում էլ, Լիջևանում էլ, բոլոր տեղերը, բազմաթիվ գյումրեցիներ, նոյեմբերանցիներ գնացել են Ռուսաստաններում, Եվրոպաներում կապիտալ են կուտակել, փողեն աշխատել։ Այսօր պետք է հնարավորություն ստեղծել, որ այդ մարդիկ գան մեր երկրում ներդրումներ անեն։ Հայաստանի կոնգրեսի կառավարությունը ստեղծելու է պայմաններ, որ սեփականությունը, մարդու ներդրումը լինի անձեռնմխելի։ Մարդու վաստակը որևէ մեկը չկարողանա գողարա։ Ու որպես այդ օլիգարխները, այդ նոր եկող ներդրումները չճնշեն, այդ բոլոր օլիգարխները այս անցած հարկային ուղին պետք է միացնային, թե իրենք ինչքանով են պետությանը հարկեր վճարել։ Ես համոզված եմ, իրենք հարկեր են գողացել, իրենք ժողովրդից գողացել են, իրենք այդ ժողովրդից գողացածի փշրանքներն է, որ բերում են այստեղ որպես բարեգործություն անում։ Ինչ բարեգործություն, դա ժողովրդի հասանելիքն է, ու դուք այդ փշրանքներով չեք կապի մարդկանց, դուք պետք է այն բոլոր գումարները, որ որպես հարկ չեք վճարել, պետք է վճարեք պետությանը, այսինքն ժողովրդին։ Ես Արագածավանում մի բան ասեցի, Սաշիկ Սարգսյանի ամբողջ ունեցվածքը կոպեկ-կոպեկ Հայաստանի կոնգրեսի կառավարությունը ստուգման է ենթարկելու, Սեր Սարգսյանի ընտանիքը, Ռոբերտ Քոչարյանի ընտանիքը, պետք է հաշվետու իր աշխատած ամեն կոպեկի համար։ Ու ես կանխատեսում եմ, որ այդ ստուգման արդյունքում, ոնց որ 95 թվին էր Սերժի ախպեր Սաշիկը Բալահովից Երևան պազը քշում, այդ ստուգումներից հետո էլ աստիպված ընելու Բալահովից Երևան պազը քշի, որ իր ընտանիքը պահի։ Իրավական ոլորտում Հայազգային կոնգրեսը միակ քաղաքական ուժն է, որ հետո ամուտա հոկտեմբերի 27-ի կազմակերպիչների բացահայտմանը։ Այս մեր երկրի համար առանցքային նշանակության հարց է, որովհետև այս մարդասպան իշխանությունը, որը մարտի 1-ի ոչրագործությունն է իրագործել և որի օրոք տեղի է ունեցել հոկտեմբերի 27-ը, ամեն անգամ ստիպված է ավելի ու ավելի մեծ ռեսուրսներ դնի։ Ինքը ուզում է, որ Հայաստանի քաղաքացին այնքան խեղճ լինի, որ պատասխան չպահանջի Կարեն Դեմիրճյանի ու Վազգեն Սարգսյանի արյան համար։ Հայաստանի քաղաքացին պետք է դրանց ունեցվածքը միած եկամ ու ամբողջ ունեցվածքը ռևիզիայի ենթարկի, իր հասանելիքը վերցնի և Կարեն Դեմիրճյանի ու Վազգեն Սարգսյանի մյուս զոհերի հոկտեմբերի 27-ի արյան համար պիտի պատասխան պահանջի նրանցից, ովքեր պատասխանատու են դրա համար։ Մարտի 1-ի մասին ասել եմ, էլի եմ ասում, մարտի 1-ին որ խփել են, օրինակ Գոր Քլոյանին, չեն իմացել, որ նա Գոր Քլոյանն է, այսինչ թվին ծնված, այսինչ հասցեում հաշվառված։ Հիմա այստեղ մենք բոլորս մարտի 1-ի պոտենցիալ զոհեր ենք, մեզանից յուրաքանչյուրը կարար լիներ և սպանվեր, որովհետև այդ հանցագործ իշխանությունը չի սպանել կոնկրետ անազգանունով մարդու, այս իշխանությունը սպանել է, փորձել է սպանել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Ու մենք այսօր այստեղ կանգնած ենք, որ ասենք Սեր Սարգսյան և Ռոբերտ Քոչարյան, դուք քաղաքացուն չեք կարող սպանել, մենք ենք քաղաքացին, մենք էստեղ ենք, ու դուք մեր արյունը չեք մարսելու, դուք մեր արյան մեջ խեղդվելու եք։ Եվս մեկը, Հայաստանի Հանրապետությունում պետք է վերջ դրվի այդ բեսպրեզելի մթնոլորտին, այդ օլիգարխ հաստագլուխները, որ ոնց որ ազատավանում ասեցին, իրանց սիսկնոյ շների հետ են ման գալիս, ժողովրդի մեջ ման գալիս, իրանց սիսկնոյ չորքոտանի ու երկու ոտանի սիսկնոյ շներին քսի են տալիս ժողովրդի վրա, ուրեմն բեսպրեզելի մթնոլորտին պետք է վերջ դրվի։ Հայաստանի Հանրապետությունում այդ օլիգարխները Հայաստանի քաղաքացու կողքով անցնելիս պետք է զգույշ լինեն, ոչ թե քաղաքացին պետք է զգույշ լինի, այլ իրանք պետք է զգույշ լինեն, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացին հաստատելու է իրավակարգ, և այդ օլիգարխ հաստագլուխները ընտրություն են ունենալու, այդ սաֆրագլուխները ընտրություն են ունենալու, կամ պետք է գնան
Բարեսիրա վականի մասով իրանց վզերը բարակացնեն ու իրանց մազերը աճացնեն, կամ պետք է բնան տեն սափրագլուխը լեն բանտերում, որովհետև օրենքով սահմանված է, որ բանտերում լինելով պետք է գլուխը սափրած լինի, այդպես պետք է լինի։ Հիմա այս ամեն ինչի համար, մենք շատ ճանապարհ ենք անցել ժողովուրդ, մենք անցել ենք բանտերի միջոցով, մենք անցել ենք տարապանքների միջոցով, այսօր որ ասում եմ վախի մտնելորդ, ես մի քիչ լավ չեմ հասկանում, որովհետև Հայաստանի Հանրապետության են քաղաքացիները, ովքեր խոսում են վախի մտնելորդի մասին, դրանք ոչ բանտ են տեսել, ոչ զրկանք են տեսել, մենք ինչի ենք բանտի միջով անցել, մենք բանտի միջով անցել ենք, որ գանք այսօր կանգնենք ու ասենք, որ հայրենիքը ավելին է, ապագան ավելին է, սամադրությունը ավելին է, քան թե մի շաբաթվա կամ մի ամսվա ազատությունը։ Բայց էլի եմ ասում, այսօր մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացուց այսօր չենք պահանջում, որ ինքը գնա չգիտեմ ինչեր անի, չենք պահանջում, որ ինքը գնա օլիգարխների դեմ կռիվ տա, մենք ինքներս այդ կռիվը կտանք, օլիգարխների դեմ էլ կկռվենք, բեսպրեդելի դեմ էլ կկռնեք, կյանքներս դրած է հանուն ազատ և երջանիկ Հայաստանի։ Բայց ինչ ենք ուզում մենք Հայաստանի քաղաքացուց, ընդամենը ուզում ենք 30 վայրկյան, 30 վայրկյան ենք մենք ուզում ձեզնից, որպեսզի ձեր անունից հաղթենք ամենաթողությանն ու բեսպրեդելին, որպեսզի ձեր անունից ձեզնից գողացվածը վերադարձնենք ձեզ, որպեսզի ձեր անունից ապագա կերտենք, ազատ ու երջանիկ ապագա կերտենք այս երեխեքի համար, որոնք պետք է ապրեն ազատ ու երջանիկ Հայաստանում։ Մայիսի 6-ին, հիմա գիտեմ ժողովուրդ տներով են գալիս, աշխատանքի տեղերը ցուցակ են անում, ինչ անում են, ինչ ասում են, մենք չենք ուզում, որ դուք իրանց հետ կոնֆլիկտի մեջ մտնեք, ձեր գործատուի, ձեր թաղի ինչ-որ հեղինակություններ կան, մենք նրանց հարցերը կլուծենք, հետո որ քուչեքն ենք մտնում, մենք նրանց հարցերն էլ կլուծենք, մեզ պետք չի, որ դուք իրանց հետ կռիվ տաք, ինչ ասում են ասեք, եղավ ձեր ասածն է, շարներդ քաշեք, ասում են հանրապետականին ընտրեք, ասեք հա ընտրեք, ընտրելու ենք, բայլում ենք ընտրելու, բա Սերժիկից բացիում պտի ընտրենք, ասեք այո այդպես, այդ օրը ավտոբուսներով ձեզ ուզում են տանեք, նստեք այդ ավտոբուսը, գնացեք հասեք տեղամաս, ազնագրիք սերոքսն են ուզում տվեք 4 հատ 5 հատ ամեն մեկից 10 հատ տվեք իրան, շոֆերական ծննդական սերոքսները տվեք իրան, ամեն ինչը, բայց մտակ ընտրական տեղամաս, քվեաթերթիկը ստացակ, 30 վայրկյանանոց հեղափոխությունը մեկնարկում է, մտակ քվեախցիկ, 2 քվեաթերթիկ են ձեզ տալու, մեկը համամասնական, մեկը մեծամասնական, մեծամասնականով ընտրեցիք Շալիկո Զորյանին, Մուրադ Գրիգորյանին, Հայազգային կոնգրեսի թեկնածուներին, համամասնականով ընտրեցիք Հայազգային կոնգրեսին, ծալեցիք քվեաթերթիկը, դրիք ծրարի մեջ, նետեցիք քվեաթուփերը, արեցիք ձեր բաժին հեղափոխությունը, ես կարծում եմ, որ Հայազգային կոնգրեսը այս իր վերջին 4 տարվա քաղաքական պայքարի ընթացքում մեր բանտային պահվածքով, մեր քաղաքացիական պահվածքով, մեր ամեն ինչով մենք վաստակել ենք ձեզանից 30 վայրկյան ակնկալելու իրավունքը, և ես հույս ունեմ, որ մենք կստանանք ձեզնից այդ 30 վայրկյանը, և ես հույս ունեմ, որ դուք մեզանից կկարողանաք պահանջեք և ստանաք ազատ ու երջանիկ Հայաստան։ Այո։ Եվս մի բան, ամենակարևոր բանը, քաղաքական ոլորտում ինչ է անելու Հայազգային կոնգրեսի կառավարությունը, բազմաթիվ բաներ կա, բայց ես կարող եմ ասել հետևյալը, այս խորհրդանական ընտրությունների արդյունքում Հայազգային կոնգրեսը կարողացավ ձեր քվեով ձևավորել կառավարություն, ուրեմն մի բան իմացեք, 2013 թվականի փետրվարին տեղի կունենան ազատ արդար ընտրություններ, և Հայաստանի Հանրապետության նախագահ կընտրվի միայն նա, ով կստանա Հայաստանում ներկա ընտրողների վստահության քվեը։ Պետքանը փող աշխատը չի կիսվել, հետ մեզ դա սարկեցին տան բերդը։ Դուք տեսել եք, ես մարդը գա բազմակարգությունից խոսող մարդը գալիս է, պույ-պույ մկան պես մենականգմա ձեր դեմ խոսում է, բա դու հոգուկսակցունում միատ թասիպով տղա չունես, որ կեզ ասի այնքեր, ու դու մենակ չես, պարլամենտական ընտրություն է, ասելիքն էլ ասելիք կլինի։ Հա, կարդում է, ու էլ չել կարդում է, չի ասում, ու մենակ,
մենակ։ Բայց ի՞նչ բազմակարծությունից է խոսում ես մարդը։ Իրակուսակցության մեջ պիտի բազմակարծում լինի, որ հանրապետականը հելնում է, անկախ նրանից, որ համարնա, ասում է Սերժ Սարգսյանին մեռնեմ։ Այս ստորությունը, ստերկացությունը, ներքին հարաբերությունը, եթե կուսակցությունում հարաբերություն չկա, դու պետությունում կանես, մյուս կետը, փոխադարձ հարգանքը, սերը, ներողամությունը կլինեն մեր կենցաղաղարության անբաժան մասը։ Փոխադարձ հարգանքի մասին հասկացությունը շատ հետաքրքիր է, բայց դուք տեսել եք սրանց գիշաչային բորենի օրենքները։ Մեկին մի վերջի խոսքով կասեն, միամս հետո պաշտոն կտան։ Դուք հասկանում եք, որ այս տեսակը ինչ տեսակ է իշխանության, հասկանում եք։ Մենք սովոր չենք, մենք հայաստանցիներս սովոր չենք։ Ես Ղարաբաղի համար կրված մարդ եմ, իմ օրոք եղել է բոլոր վարչը, բոլոր հաղթանակները, բայց հիմա ուզում եմ ասել, ունենալով հիանալ ինքներ Ղարաբաղում, ձեր սովորությունները տարեք Ղարաբաղ։ Այս ժողովուրդն էլ է մեղ չնայած, այսից տոնա, այսից ձևա, այսից ստորությունա, այնտեղ երևի սովորել են, իրանցից վերևին կցնեն, ով որ իրանցից ներքև է իրանց կցնի, ուրիշ հարաբերություն չեն ճանաչում։ Մենք երևի մենք այդ քսնանքին այդքան բախտ ենք ունեցել չսովորելու, մի քիչ ավելի հպարտ ենք։ Գիտեք ինչ կա, հերոսությունը արտաքին պատերազմի թուրքի դեմ չի երևում, հերոսությունը ներսում է երևում։ Հաջորդ կետը, մենք կդառնանք մրցակցային միջավայրում գործարարության ներդրումների լավագույն պայմանները պահող երկիր։ Մրցակցային ներդրումային ցուցանիշով 74 տեղից հանրապետությունը դառել է 92-րդը։ Բարձրացակ փաստ, երկու օր առաջ Տիգրան Սարգսյանը ինչ որ մի ամերիկացիից նստած այս մասին ինֆորմացիա է տալիս։ Ցանկացած հայտանեկի համար կրթությունը գիտելիքը կլինեն ամենամեծ պահանջարկ վայելող արժեքները։ Հիմա ձեր բարձրացեք նրանք, ովքեր չգիտեն ինչպես վճարեն իրանց երեխու արծուսման։ Ձեր բարձրացեք։ Բայց որ ես եկել ստեղ ասեիք, ասեիք, ասեիք ինչի ես եկել։ Ով որ եղել է։ Հաջորդը, ամուր, բազմազավակ, ավանդական հայ ընտանիքը կդառնա ունիչապություն։ Ժողովուրդ, 5 տարում, մոտ 50,000 ծնունդից միջին թիվը իջել է, նու նվազագույն եղել է 32-43, հնգամյակում նու 35,000, 36,000 ծնունդ։ Ինչքան էլ մեզ ասեք մութ ու ցուրտի մասին, սիրելիներս, 2 անգամ պակաս երեխա է ծնվում։ Ինչքան էլ ինձ ասեք մութ ու ցուրտի վարչապետ, պատերազմի վարչապետ, 75,000 ծնունդը դառել է 37-38,000 ծնունդ, 28,000 դեռ ունեմ, տակը բան չի լինում։ Հաջորդը, հայկական ընտանիքների եկամուտները առավոտը կկնապատկեն, դե ձեր բարձրացեք նա, թող ձեր բարձրացնեն նրանք, ում եկամուտը կկնապատկել է։ Կա տես մի մարդ ստեղ, ստեղ մի 3,000-5,000 մարդ կա։ Ցանկացած նորաստեղ ընտանիք կունենա բնակարան ավտոմեքենա ձեր բերելու հնարություն, այ մարդ 100,000-ով կարող է Գյումրիում, այտես մի դեպք կա։ Կեսաթոշակները 2 անգամ կավելանան, այսքան կեսաթոշակառու կա, ինչքան կեսաթոշակ էիք ստանում 5 տարի առաջ, ինչքան եք ստանում հիմա, 2 անգամ ավելացել է, հա, գները չաշված, գների աճը չաշված, քանի որ գները աճել են, 3 անգամ պիտի ավելանա։ Բացարձակապես խայտառակ վիճակը որակական ցուցանիշներով, բոլոր որակական ցուցանիշներով։ Ես կուզենայի մի երկու բան ասել Գյումրիի համար։ Մի տեսակ միշտ պարտական եմ ես գում ես քաղաքը, բայց այնուամենայնիվ ձեռներս եկածը արել են քաղաքը կառուցելու համար։ Ես ստացել եմ Կիսատ-Պրատ Մայիսյան կացայատուն, հանձնել եմ տարածաշրջանի լավագույն կացայատունը, այդ կացայատունը կա։ Այդ կասատունը թալան են, տարել ծախել են, ով է թալան են, տարել ծախել։ Ով Սերժ Սարգսյանի եղբայրասնը։ Այդ ես կացայատուն չի եղել նախկի խորհրդային միության մեջ։ Հաջորդը, ես Գյումրիում կառույց է ավարտել եմ 4 գործարան։ Գործարաններից մեկը ստրոմ մաշինան է, հուսով եմ կամ, կներեք 17 պիտի կառուցել, բայց այդքան կարած ցանկանային։ Մյուսը ապակու գործարանն է, երրորդ գործարանը հարթուկների էլեկտրատեխնիկական գործարանն է, եւ չորրորդը մի մասը մասամ Գուլբան Ասկեղենի գործարանը, դրանք աշխատում են ժողովուրդ։ Ապակու գործարանը աշխատում է, այն նեղ տարիների տրոլեյբուսի գիծ կառուցեցին Գյումրիում, ճիշտ է թե չէ։ Կա է տրոլեյբուսի գիծը, հավաքին տարած ծախին բղինձը։ Բաս նրանք իրավունք ունեն, բայց հիմա հասկացաք ինչ պիտի հանրապետականին ոչ մի ձեն չտանք։ Ես աննարինա ես տեսակից պիտի վերանալ, սարանչայի նման եկել են ես երկիր, սարանչա, ոտպես միատ օտար ժողովրդի,
ինչ է վերցնենք, ինչ է կողանանք, ինչ է տանենք, ու հետո խելոք-խելոք սուսիկ-փուսիկ խոսում եք հանդուրժողականության մասին, ես պիտի վերանա ժողովուրդ, ես արժեքները, հենց դեսեք ոնց են իրար քծնում, օլիգարխները, մի բան ես ասում, իրար սպանում են, մյուսները բոլորն ասում են, բան չի եղել, բոլորս լավ են, երբ եկա զոկա, բոլորը լավ են. Քիչամնում ասես ես էլ կամ ձեր հետ լավ ունեմ, էլի, մի քանի գնդակին մեզ վրա գրակեք, որ շատ լավ զգանք մեզ, իրար սպանել են է, մեկը չի ելնում, ծնողը չի ելնում ասի, երեխու սպանել են, սպանողներ սա է, ելնում ասում բան չեղավ, ոտո սեղանին կպավ, դերիք այս պատմություններ լսեն Գյումրիից, ես էլ խուլիգան եք, ինչ եք, կան կարգի բերեք, ես տեսակը որդից է եկել, մայրը չի կարում ասել երեխու սպանել են, դրանից դեմ ինչ աշխարհ կա, կանգնում են մինչև վերջ, ես ինչ հարաբերություններ են, գալի ասում են, լավ ձեր երեխեն չկա, հիմա ռեստորան ունեք, խանութ ունեք, էդի կվեկալենք ձեզնից, ձերներդ կտրեք, ես պետք է վերջ տան, լսեք, կատակ չեն կանում, անցյալ տարի, այս տարի, անցյալ տարի գնացել է 59,000, նախանցյալ տարի 47,000, դրանից մի տարի առաջ 29,000, այս տարվա իրականում 30,000, 57 գումարած 49, այդպես արեց 106, գումարած 29, 135, գումարած 30, 165 հազար մարդ, ուր է գնում, Սերժին հանենք, Ռոբերտին հանենք.